հասկանանք միջազգային իրավիճակը ոնց էր, մենք փաստորեն տեսնում ենք Հայաստանը երկու մեծ տերության արանքում, ավանդաբար, հա, Հայաստանի պատմության համար շատ այդպես բնական վիճակ է, Բյուզանդիան արևմուտքում եւ արաբական խալիֆայությունը հարավում կամ արևելքում, եւ ինչքան, եթե չեմ սխալվում, արաբական խալիֆայությունը լավ օրեր չէր ապրում, չէ՞։ Եվ կենտրոնացված իշխանությունը այլևս այդքան ուժեղ չէր, բայց այնուամենայնիվ խալիֆայություն էր եւ եկեք մենք հասկանանք ինչպես էին իրենք նայում Բագրատունիների հզորացմանը։ Իհարկե դաշնակից, բայց միաժամանակ նաեւ վտանգավոր, չէ՞, վտանգ կարող էին զգային։ Եվ կներեք, եւ այդ ձեր ասած Սամարայի գերությունը նույնպես շատ հետաքրքիր է, չէ՞ որովհետեւ բազմատիվ հայ իշխաններ են գերում եւ տանում մայրաքաղաք։ Աշոտի միջնորդությամբ դրանց մեծ մասը հետ եկավ գերված իշխանների եւ Աշոտի հեղինակությունը դրանով շատ մեծացավ, բայց եթե միջազգային իրադրության, ապա տեսեք, մենք ունենք Բյուզանդիայի համար մի սահմանային թվական 867, երբ իշխանությանը գալիս Բարսեղ Վասիլը, հայը, որը հայ էր, հիմնադրելով հայկական կամ մակեդոնական դինաստիան ըստ բնակության վայրի, այդ պայից սկսած Բյուզանդիան որդեգրում է քաղաքականություն հատելու այն սահմանային գոտին, որը ձևավորվել էր խալիֆայության եւ Բյուզանդիայի միջև, այսինքն Բյուզանդիան սկսելով Վասիլից 867-ից սկսում է հարձակողական քաղաքականություն։ Դա այն ժամանակ է, երբ Աշոտ Բագրատունի այդ պահին արդեն իշխանած իշխան 862-ից իշխանած իշխան էր, որդեգրել է մեծ նպատակներ։ Հայաստանի ազատագրություն, պետության վերականգնում եւ այլն, իսկ այսինքն Բյուզանդիայի քաղաքականությունը որոշակիորեն Աշոտին ձեռնտու է, որովհետև ինքը հնարավորություն է ստանում դիվանագիտական լուրջ խաղ սկսել, ինչը նրան հաջողվում է։ Իզուր չի որ ասում են, որ Աշոտը սատանայից 7 օր առաջ էր ծնվել, տաղանդավոր դիվանագետ էր։ Ինչ է կատարվում խալիֆայությունում։ Խալիֆայությունը 9-րդ դարի սկզբից արդեն լավ օրեր չէր ապրում, մասնատվածություն կար, ներսում ոչ բարվոք վիճակ եւ նրանք երբ որ Հայաստանում սկսեց մեծ ապստամբությունը ինչից սկսեց Բագարատին խաբեությամբ գերեվարեցին Բագարատ Բագրատունուն մոտարապես որը հոր եղբայրն էր Աշոտի այո մոտարապես 850 թվականին եւ նրա ժողովուրդը խութեցիները ներխուժեցին Տարոնի դաշտ, որտեղ արաբական զորքներ Յուսուֆի գլխավորությամբ այդ զորքին Յուսուֆին սպանեցին, զորքին էլ մասամբ կոտորեցին, մասամբ քշեցին, սկսվեց ապստամբություն, որը շատ արագ տարածվեց, հասավ միջև Վիրք, հասավ միջև Դարյալ ծանարների երկիրը գնաց հայոց արևելից կողմեր Արցախ աշխարհ, Ուտիկ աշխարհ, եւ այս մեծ ապստամբությունը ճնշելու համար խալիֆայությունը այսպես հավաքեց գերլարումով մոտ 100,000-անոց բանակ, տարբեր տվյալներով նույնիսկ 150,000-անոց բանակ, այդ մասշտաբի ապստամբությունը որ այդքան զորք են հավաքում, եւ թուրք ծագումով Բուղայի գլխավորությամբ ուղարկեց այստեղ։ Սա գործնականում խալիֆայության վերջին լուրջ ճիգներ տարածաշրջանը պահելու իրենց հսկողության տակ։ Այս տարածաշրջանը իրենց համար կարևոր էր մի քանի պատճառներով։ Առաջինը տնտեսականն էր, որովհետև իր համեմատաբար փոքր չափերին անհամապատասխան մեծ հարկեր էր վճարում։ Երկրորդը սահմանային կարևոր շրջան էր թե Բյուզանդիայի եւ թե խազարական այդ թուրքական խականության դեմ, որը Կովկասից հյուսիս կար։ Եվ այս ամեն ինչը հաշվի առնելով իրենք այս տարածաշրջանը շատ կարևորում էին։ Եվ ահա Բուղան գալիս է եւ սա խալիֆայության վերջին ճիգն է։